Բարև ձեզ, ուղում ենք առաջին ռազմահայրենասիրականի համարյա պոլիտկորեկտ համերգը եւ ես ձեզ ողջունում եմ։ Իսկ դուք? Okay. Նախ ուզում եմ մի հատ հարց տամ։ Քանի հոգի է այսօր եկել բացահայտելու Քիմ Քարդաշյանի կրծքերի գաղտնիքը։ Դուք էս մեզ շատ հետաքրքիր էր։ Okay, մեկ, okay. Լավ, բարձ, մի քանի հոգի, մի անգամ մի ուրիշ բանի, Քիմ Քարդաշյանի մի ուրիշ մասի գաղտնիք կբացահայտենք։ Շատ լավ, ուրեմն մենք մի հատ մի փոքր յուրահատկություն ունենք, մենք ունենք նervեր, որոնք շատ այսպես բարակ ու նուրբ նervեր են ու ամեն ինչ անդադ ազդում է այդ նervերի վրա, ու այսօր ես ուզում եմ պատմել կոնկրետ ինչերա ամենաշատը ազդում իմ նervերի վրա։ Ուրեմն հենց դրանից է սկսենք, թոք շոուների անիմաստ ծափերը։ Դուք նկատել եք, որ թոք շոուների ժամանակ անկախ թեմայից, ընդհանրապես անկախ ամեն ինչից, կարող է ինչ-որ մի պահ գա, որ ինչ-որ բոլորը սկսեն ծապտալ։ Ու եթե ինչ-որ Վալերիկ թոք շոուի մեջ վերակերում ու ասում է, ես այս բնակարանում ապրել եմ մի պապերիցս սկսած ու պետք է ապրեմ ստեղ, ես հայ եմ, ու ասես մեկը բոլորը սկսում են ծապտալ ասես։ Ու չնայած որ թեման այ տենց, հա, օքեյ։ Լսում են, որ հայ բառը, պապեր բառը, ու մի անգամ ինչ-որ բան ասես կլիկ անում ու սկսում են ծապտալ։ Մինչ դեռ թեման կարող է Վալերիկի տակի հարևանին ջրելներ։ Բայց մեկա ծապ են տալիս։ Օքեյ, լավ է, պապերը որ ապրել են այդ բնակարանում, բայց որ համել սանտեխնիկայով օգտվել սովորածներ, ընդհանրապես ընտիր կլներ։ Ու հիմա այդ բոլոր ծափերը տեղափոխվում են, արտագաղթում են Facebook։ Facebook-ում լայքվում է ամեն ինչ։ Եթե ուշադիր նայեք, այնտեղ կգտնեք նաև Վաչի Ամարանի Օլա Բուդաբիի մի մեծ լայքողների բանակ, մեծ հսկայական լայքողների բանակ, ինչը նշանակում է երկու բան. նախ, որ մայաները այդքան էլ չեն շփոթվել աշխարհի վերջի հարցում, զուտ տարեթիվն էին խառնել, եւ երկրորդը, որ ամեն ինչ չկա տենց բան, որ չի լայքվի։ Նույնիսկ եթե մենք այսօր ստեղծենք մի խումբ, ոչնչացնենք բենգալյան վագրիկների ձագերին, վաղը մի 100 հոգի հաստատ լայք կտա այդ խմբին։ Ես մի քանի տարի առաջ փորձել եմ, ոչնչացնենք թեղուտը, խումբը իբացել, 100-ից ավել լայք էր երիվի հակել։ Լայքվում է ամեն ինչ։ Բացի դրանից, պետք է ինձ թվում է հանել արանքից մի թեմա, որ օթի մեջ է, որը արդեն ահագին ժամանակ օթի մեջ է, ուղղակի դա ամենտեղ է, դա մաքսային միությունն է։ Ընդեղ էլ ահագին բան ազդում է ներվերիս, որտև դե նախ ցանկացած մարդ, որը գոնե մի կես ժամ անցկացրել է Շերեմեթիևոյում կամ Դոմոդեդովոյում, չէր կարող ինչ-որ sense մի հատ անհանգստություն չզգալ լսելով Ռուսաստանի հետ ինտեգրացիայի մասին։ Բայց ստեղ մի հատ ուրիշ բան եմ ուզում ասել, որ ինձ ներվանացնում է, որ ցանկացած հիմա չարիկ պետքա բարձվի դրա վրա։ Մինչդեռ մեր հիմնական խնդիրը ինչ-որ արտաքին է չի, մեր հիմնական խնդիրը դա գողությունն է։ Դա ներսում երկրի լայն համաշտաբ գողությունն է բոլոր մակարդակներում, բյուջեից գողություն եւ մյուս գողություններն է։ Նես չի, որ մենք մտնենք Եվրոպա ու վաղը միանգամից ու մենք կդառնանք կապուտաչա օրինապաշտ մարդիկ, չէ, նույն ատկատները կլնեին, ուղղակի ատկատները արդեն վերամշակված թղթի վրա կգրվեին եւ էլեկտրոնային ստորագրություններ կօգտագործվեն դրա վրա։ Այսինքն զուտ թղթաբանության պահն էր փոխվելու։ Հիմա ներվեց ահավոր ազդում է մարդկանց երազ պատմելը, ինչը շատ նորմալ է, հասկանում եմ, բոլորս էլ մեկ-մեկ պատահում է պատմում ենք, նորից եմ զգուշացում, իմ նյարդերը մի փոքր տարբեր են միջին վիճակագրական առողջ նյարդերից, եթե մեկ-մեկ ես գալիս ու ասում եմ, գիտես, երազումս քեզ եմ տեսել, ու ինչ-որ բան են ակնկալում, բայց չգիտես ինչ են ակնկալում, սենց չգիտես ներողություն խնդրես, թե ասես շնորհակալություն ինձ դիտելու համար, ու sense ինչ որ sense անհարմար պաուզա է ու ավելի անհարմար է, եթե ինչ որ sense տղամարդ ալնում, մանավանդ եթե մեծ ասակ ալնում, ու իրոք չգիտես ինչ ասես, ու միակ հարցը որ ուզում ես տաս դա հակնված էի, օքեյ, միակ բանը որ ուզում եմ իմանալ, մնացածը պետք չի, նորմալ է, բայց ավելի անշարժ բաներ էլ կան, օրինակ գիտես այսօր երազումս արջ եմ տեսել, ու էլ ինչ որ ակնկալիք է ստեղծում, sense մի հատ մեծ արջ է, sense ծառ վրա արջ էր բարձրանում, ու էլի չգիտես ինչ ասես, ինչի համար է, ինձ պետք այդ ինֆորմացիան, կարեք ինձ բացատրեք։ Այ եթե լիներ արջ, որը օրգայի մեջ է երեք շիմպանզեների հետ ու կոկոդիլոսի ՀՀԿ գրասենյակում, այդ դեպքում մանրամասը նստի նորմալ պատմի, բայց ուղղակի արջ եմ տեսել, ինչի համար, գնա գազան, ասես այդ արջն էլ պատմի, ինքնա շահառուն քո երազի։
ու դրա շարունակությունը նervային առումով այն է, որ մարդիկ հիմա շատ հաճախ ակնկալում են ինչ-որ շոկային ռեակցիա։ Շատերին թվում է շատ անհասկանալի բան է, պետք է շոկ առաջացնեն։ Ու հիմա շատ տրենդային է, ասես մեկ էլ ինչ-որ խոսում եք, ինչ-որ հաղորդման մասին, օրինակ, այն որ ուրգնդի տեսար կամ ինչ-որ ես ինչ տեսար, բան մեկ էլ խոսակցության մեջ ինչ-որ մեկը, ասես շուրա գալիս, ես հեռուստացույց ընդհանրապես չեմ նայում։ Ու մի քանի վարկյան տալիս է, որ ուշաթափվես, ու ասես սպասումա շոկի մեջ չընկնես, միաժամանակ նայում ասենյակում էլով կարող ուշաթափված լինի, ես տելևիզոր չեմ նայում։ Ու նես դեմքով ասում, ոնց որ այդ ժամանակի Դաստայևսկի ակրծում էլի դրա փոխարեն։ Մինչդեռ լավագույն դեպքում Facebook-ում Անուշիկի ամառային նկարներն է լայքում, վատագույն դեպքում միանգամից YouPorn-ն է մտնում։ Ու այդ ամեն ինչը ակնկալում է շոկային ռեակցիա։ Ուրեմն դա ներվային պահով, մյուսը դա լրատվության հետ կապված, ուզում եմ մի քանի մտահոգության հետ կիսվել, ինձ թվում է հիմա ահագին շատ տեղի առնում հերոստա լրատվության ոնց ասեմ շամշյանացում, ցանկացած շատ հետաքրքիր ինչ որ sense հոդված կարող է գրեք, կարող է sense ինչ որ թույն վերլուծություն, եթե այդ օրը շամշյանը ինչ որ sense հետաքրքիր ավարա նկարեց կամ ինչ որ մի քֆուր արեց, միանգամից բոլոր լայքերը, կլիքերը գնում են հենց այդ դրա վրա, ու տեսել եք շամշյանի վերջին նկարը, ու այդ ամենա ժողովրդավար տեղը ինտերնետում, բայց ինչի համար, մինչդեռ լրագրողը կարող է փորձի քվանշել դա, ինչ որ ավելի խորը վերլուծություն անել, գնա ինչ որ օֆշորային սկանդալ, ինչ որ վարչապետ, ինչ որ sense բան խառնելով, ու թվումա թե հենց դա պետքա պայթի, բայց շամշյանը ինչ որ sense քֆուրով նոր վիդեո է դնում, ու սաղ sense գնում են կլիքեի, լայքի, տեսել եք բա շամշյանի նոր վիդեոն, ու վերջ ուշադրությունը գնում է շամշյանի վրա, ու դա իհարկե մտահոգում է, բայց դրան հակազդելու ձևեր կան, ես գտել եմ դրանք։ Օրինակ դուք գիտեք, որ quiz bar-ը 4 անգամ ավելի կլիքաբերա, ավելի շատ աուդիտորիա կապահովի, քան падգամավոր բարը։ 4 անգամ։ Իսկ quiz падգամավոր բարը դրանից էլ 4 անգամ։ Բայց իհարկե ամենաշատ կլիքեր կբերի quiz падգամավորը, ինչ որ մեքենայի մեջ, որին նկարելա Շամշյանը։ Բացի դրանից ուրիշ հնարքներ կան, եւ ես պատրաստ եմ կիսվել իմ հմտություններով, իմ խոհեմությամբ այս ասպարեզում, ուրիշ հնարքներ կան մարդկանց գրավելու։ Ես ձեզ երկու վերնագիր ասեմ, դուք ասեք, որը ավելի շատ դիտում կապահովի։ Առաջինը՝ Արծիվ Կիմինասյանի կարծիքը բյուջեի մասին, երկրորդը՝ Գալուս Սահակյանի կարծիքը բյուջեի մասին։ Okay։ Ինձ թվում է երկրորդը, ինձ թվում է բոլոր քլիքերը, լայքերը կգնան երկրորդին։ Ճիշտ է, բյուջեի մասին ոչ մի բան չեն իմանում մարդիկ, բայց ատոլիկը էնդորֆին կարտադրվի, իսկ Արծիվ Մինասյան կարդալուց էնդորֆին չի արտադրվում, գուցե նույնիսկ մի քանի էնդորֆին կորի, բայց իսկ ընթերցողը էնդորֆինի մեռածա, դրա համար բոլոր կլիքերը գնում են այնտեղ, եւ կամաց-կամաց դրա համար ավելի շոկային են, ավելի հետաքրքիր են դառնում վերնագրերը, օրինակ հիմա մարդկանց գրավելու համար sense վերնագրեր են դնում 10B-ին պայթեցրեց դպրոցի տնօրենը։ Ինչու՞ ես մի հատ վերնագիր, մտածում ես ես ինչ ա եղել, մտնում ես, նայում ես, պարզվում է հրավառություն են արել։ Ինչ որ ուղղակի տնօրեն հրավառություն է կազմակերպել 10B-ի համար։ Եվ հետո ստիպված էլի մտնում ես Շամշյան.com, որովհետև եթե Շամշյան.com-ում ինչու մեկը պայթեցնում է 10B-ն, դա երբեք փոխաբերական իմաստով չի լինում։ Ու ինձ թվում է, այս կամաց-կամաց այդ վերնագրերը ավելի ու ավելի շոկային կդառնան։ Ինձ թվում է, մի 5 տարուց կլինեն sense վերնագրեր։ Նախարարն ու արևադարձային միրգը երեխա ունեցան։ Ինչոր ու դա էլի ոչ մեկին չի զարմացնում, դա կհամարվի սովորական առօրյա ինչ-որ վերնագիր, դրա համար մի քայլ առաջ կգնանք։ Խադավիկը բռնաբարել էս դաչի վճարելուց խուսափած ինչ-որ շիմպանզեին ՀՀԿ գրասենյակում ինչ-որ միջազգային աստարտալու համար, կամ եթե դա էլ չազդի, արդեն կլինի, չգիտեմ, հոլանդացին, տրանսվեստիտ հոլանդացին եւս մեկ անգամ կերել է իր աչ ոդկը ՀՀԿ գրասենյակում։ Ընդհանրապես այդ ուղղությունը ինձ թվում է շատ պոպուլյար ալնելու մաքսային միության մեջ, այ տենց բաներ Եվրոպայում մենակ տենց բաներ են տեղի ունենալու շուտով։ Բայց հիմա դեռ 2013 թվականն է, հիմա միջին շոկային վերնագրերի ժամանակաշրջանը, դրա համար վայելեք դա։ Իսկ ներվերին ազդելու պահը այս պահին այսքան էր, շնորհակալություն։
Եվ ուզում եմ հրավիրել մեր մյուս ռազմահերնակից Նարեկին։ Այսօր մենք ուզում ենք ձեզ ներկայացնել մի քանի դրվագներ հայկական լրատվությունից, մենք արդեն այս դաշտում ենք տապակվում ու շատ հետաքրքիր բաներ ենք սկսել նկատել, օրինակ